2021 թվականի տոնական օրերին շտապօգնության ծառայությունում համեմատաբար անցած տարիների հետ գրանցվեցին շատ քիչ սննդային թունավորման դեպքեր, նշեց բժիշկ Երվանդ Սավոյանը, պատճառաբանելով, որ դա ավելի շատ կապված էր այն բանի հետ, որ բնակիչներն այս տարի ավելի համեստ էին պատրաստված, թե հոգեպես և թե սննդային առումով։ Ոչ, չենք հանդիպի։ Հասկանալի։ Իսկ ցենք ինչ ըղկենեք, որ թունավորումներից խուսափեք։ Քիչ գինենք, ոչ թունավորում։ Քիչ, իշկան որ պետք է, այդքան գինենք։ Հասկանալի։ Թունավորման դեպքերի ակնհայտ եղա՞ք կամ ձեր ծանոթների հարևաններից եղան թունավորման։ Չեն եղել։ Օրինակ իմ հարևաններս եղել, բարեկամներս, միշտ չեմ տեսել, չգիտեմ, գիղացուց այն չեմ տանել, ու չեմ գրնապատածի։ Հասկանալի։ Այսինքն թունավորման դեպքեր ընդհանրապես չեղան այս։ Հա, չեն եղել, ծածկան։ Նայած բաները, հիմա նկարը չի անցնում։ Կարող կանցնի, եթե սերուսները շատ ալենալի էս մեթաններ, մայաներներով, այդոնք, բայց մեր մոտ չի եղել նման բանը։ Գիտեք, ասենք, ավելի որ մթերքներն են վտանգավոր թունավորման համար։ Այդպես ասեմ, չէ, չգիտեմ։ Ասենք, ավելի սալատներ է խմել։ Հա, սալատներ, նե խմիչներ, նե մի, հա, ավելի էլ սալատ։ Պաշտպանվելու համար, այսինքն լավ է իրար չխառնել։ Անպայման։ Այդ։ Հասկանալի։ Այսինքն նման թունավորման կամ այլ դեպքեր չեք ունեցել։ Ներ, չէ։ Չէ։ Հասկանալի։ Եվ այսպիսի մի հարց, ամանորյա թունավորումներ մեր շրջանում ընդհանրապես շատ էր պատահում։ Նման դեպքեր ձեր ընտանիքում կամ ձեր բարեկամներում։ Չէ, չէ, չի եղել։ Չի եղել։ Իսկ ինչպես եք դրանից խուսափում, այսինքն պաշտպանվում եք կամ աղցաններից։ Մոտավորապես հնարավորության չափ։ Նման դեպքի ականատես չեք։ Ես չեմ տեսել նման դեպք։ Մեր ընտանիքի մեջ ես չեմ տեսել նման դեպք։ Բնակիչները նույնպես միաձայն նշեցին, որ այս տարի ամանորը նշել են համեմատաբար ավելի համեստ ձևով, հրաժարվելով որոշ սննդամթերքներից, և հենց դա էլ հանդիսացավ սննդային թունավորումների սակավության պատճառ։ Դե, ասենք, եթե հիմնվենք շտաբօգնության կանչերի և տեղատների դիմելու ստատիստիկային, այս տարի հարաբերական ավելի մեղմ անցավ, քան նախորդ տարիները, թունավորումները հարաբերական քիչ էին։ Երևի թե պատճառը նա է, որ մեր ժողովրդը երևի այս տարի այդպես լայնածավալ չնշեց նոր տարվա տոները, և մի քիչ ավելի զգուշ, ժողովուրդը արդեն մի քիչ զուսպ է դարձել, հա, ասենք, հիմնական խորհուրդը ինչ է, այսինքն, սնունդը չհենանադ, էլի հենանադ։ Նախ առաջինը օգնող հանգամանքն էր, որ այդպես լայնածավալ, լայնամասշտաբ տոնակադարություններ չկադարվեցին, և երկրորդը սկսեցին ավելի խնայողաբար պատրաստել սնունդը, հա, ասենք, կարճ ժամկետով 3-4 ակցիանը պատրաստվում է 3 օրվով, հետո նորից թարմ ավելի պատրաստվում, դա ավելի ճիշտ է, քան պատրաստենք սառնարանի մեջ, թե ենք նաև ամենայնիվ փեչանում է, նշանակություն չունի սառնարանի մեջ, թե չէ, 7 օրով, 10 օրով պատրաստվում էին, հետո էլ արդեն փեչացած ակցիանը դառնում էր թունավորման աղբյուր։ Հարաբերական թեթև անցավ, էլի դեպքերը, տեսնում եք, մենք ինչքան հետաքրքիր բան է, եթե դու զգուշանում ես, պաշտպանվում ես, պահում ես որոշակի նորմերը, արդյունքը լինում է բավականին լավ։ Բժիշկ Երվանդ Սավոյանը մեզ հետ հարցազրույցում նշեց նաև սննդային թունավորման հիմնական պատճառները։ Դեռ ռիսկ կա, ինչ առումով, միսը պահում են սառնարանի մեջ, հա, այսինքն սառած վիճակում, և աստիճանաբար սկսում են օգտագործել, և եթե դու ասենք միսը պատրաստել ես, խոզը մորթել ես դեկտեմբերի վերջ, և օգտագործում ես հունվարի սկզբերուն, դա այնուամենայնիվ վտանգավոր միս է, կապ չունի, եթե հատկապես դրսում է դրվել, հա, այսինքն սառը տեղ, ոչ թե սա մարզիլնիկի մեջ, որտեղ ավելի ցածր ջերմաստիճանը և ավելի ֆիքսված է միշտ, այսինքն ցածր ջերմաստիճանը, իսկ եթե դրսում եք պահում, մեկ մի քիչ տականում է, մեկ ձեմեր գիշերը ավելի իջնում է ջերմաստիճանը, դերսում պահած միսը այնուամենայնիվ վտանգավոր է, այսինքն միսը մի քիչ տակացավ դերսում, կարող է մի քիչ հալվել և սկսել փչանալ, հետո նորից ծառում է, նորից տականում է, դա արդեն ռիսկային է շատ։
Եվ այսինքն երկու կարևոր հարց կա. Միսը հենց մորթեցին անմիջապես պետք է կտրատել եւ դնել սառնարանի մեջ, ոչ թե պահել 1-2 օր, որ հասցնի միսը արդեն փչանալ։ Այսինքն ձմեռվա այն օր տարվա թունավորումները քիչ էին, այն թվում նաեւ ալկոհոլային դեպքերը, բայց այնուամենայնիվ ռիսկը դեռ պահպանվում է, քանի դեռ կա այն հին օգտագործած մեսերը, որոնք, այսինքն պահած մեսերը, որոնք աստիճանաբար սկսելու են օգտագործել։ Եվ իհարկե տոնական օրերին սննդային թունավորումները հաճախ լինում են նաև հնացած ուտելիքներ ուտելուց։ Այդ պատճառով մասնագետները խորհուրդ են տալիս ուտելիքը երկար չպահել սեղանին, ինչպես նաև չափսոսալ թափել այն։